Հանրադառնալով մեր կուսակցական ցուցակին ասեմ, որ բնականաբար որպես ցարակշիռ եւ առաջատար քաղաքական ուժ առանցքային դերակատարություն ստանդարտ քաղաքական ուժ իր առաջարկած նախընտրական ցուցակը, այսինքն իր առաջարկած նախընտրական թիմը, ովքեր որ առաջիկա 5 տարիների համար պետք է ստանան պատասխանատվությունը շարունակել, զարգացնել եւ առաջ տանել պետության եւ հասարակության բոլոր ցանկությունները ու խնդիրները, բնականաբար իր մեջ պետք է ներառեր հնարավորինս լայն մասնագիտական ներուժ, հնարավորինս լայն քաղաքական հասարակական սպեկտր եւ պետք է կարողանալ ապահովել հասարակության բոլոր շերտերի, սոցիալական խմբերի, շահերի եւ խմբերի համագործակցությունը տարբեր դեպքերի, տարբեր քաղաքական հասարակական գործիչների միջոցով։ Բոլոր ժամանակներում հանրապետական կուսակցությունը նախընտրական գործընթացներին գնացել է համախմբված կերպով, գնացել է տարբեր քաղաքական ուժերի աջակցությամբ, գնացել է տարբեր հարյուրավոր հասարակական կազմակերպությունների սահմանամ, ամենատարբեր տնտեսական, սոցիալական, մշակութային եւ այլ կազմակերպությունների միասնական աջակցությամբ եւ յուրաքանչյուր անգամ ոչ թե միայն նախընտրական կամ ընտրական գործընթացներն են եղել համագործակցության տիրախ, այլ համագործակցությունը երկարաժամկետ եղել, համագործակցությունը եղել է ծրագրային, համագործակցությունը եղել է բխող կուսակցության գաղափարախոսությունից եւ կուսակցության նախընտրական ծրագրերից եւ համագործակցությունը երկուստեղ տվել է արդյունքներ, ինչպես հասարակության տվյալ խմբի շահառու խմբերի համար, այնպես էլ պետության եւ պետական ինստիտուտների համար։ Բարդավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակը մենք հրապարակել ենք եւ այն անմիջապես հայտնվել է հասարակական մեծ հետաքրքրության եւ աշխույժ քննարկումների հիմքում։ Նախքան պատասխանել մեծագող կազմակերպիչների հարցին, ուզում եմ ասել, որ մենք մեր ցուցակը գնահատում ենք որպես շատ, ինչպես ասացին արդեն նախաբանում, մրցունակ։ Մեր ցուցակում ընդգրկված են հերինակավոր քաղաքական գործիչներ, տնտեսագետներ, իրավաբաններ, քաղաքագետներ, մեր կուսակցության կայացման փուլում էական ավանդ ունեցած քաղաքական նշանավոր գործիչներ, նոր քաղաքական գործիչներ, որոնք սկսել են մեզ հետ համագործակցել վերջին տարիների ընթացքում, դառնալով մեր թիմակիցները եւ գաղափարակիցները, մեր ընտրացուցակի առաջի 20-ակի 30%-ը երիտասարդ քաղաքական գործիչներ են, որոնք չնայած իրենց համեմատաբար երիտասարդ տարիքին, բավականաչափ հայտնի են եղել հանրությանը եւ արդեն հնարավորություն են ունեցել աչքի ընկնելու իրենց գործերով եւ քաղաքական դիրքորոշումներով։ Ինչ վերաբերում է մեր տարբերություններին եւ նմանություններին, մեր հռչակման եւ ստեղծման օրվանից Բարդավաճ Հայաստան կուսակցությունը կենտրոնամետ քաղաքական ուժ է, որը գործում է Հայաստանի քաղաքական դաշտում քաղաքացիական համերաշխության, համազգային համախմբման, ազգային միասնության կարգախոսների հիման վրա։ Դա մեր հավատամքն է եւ այդ դիրքորոշումներով մենք հանդես են եկել քաղաքական դաշտի բոլոր վայրիվերումների ընթացքում, մասնավորապես վերջին տարիներին, սկսած 2009 թվականից, երբ եղել ենք Հայաստանում քաղաքական երկխոսության, թշնամանքի, արճակատման եւ ատելության մթնոլորտի կանխման ուղված քաղաքական երկխոսության նախաձեռնողներից եւ մասնակիցներից մեկը։ Եթե մենք ցուցակում կան գործարաններ, որոնք նաեւ հայտնվում են գործարանում, այն ամենին նրանք վարժ կդնեն իրենց գործարարական գործարարի գործառույթը եւ այսպես կրացվեն օրենսդրական աշխատանքի։ Բայց քանի որ մեր այսօրվա քննարկման թեման կարծում եմ ցուցակներն էին եւ նախընտրական գործընթացները, կարծում եմ ավելի ճիշտ կգրեմ, որ նախ սկսենք դրանից, հետո դες արեք ծրվեր Ուրեմն փորձեմ ինձ հասանելի այս 7 րոպեներում իմ տեսակետները փոխանցել։ Այստեղ գործընկերները շատ հնչեցրեցին մարտահրավեր բառը եւ ես ասեմ, այո, այսօր Հայաստանի Հանրապետությանը ներդրված ամենալրջագույն մարտահրավերը ժամանակակից, իսկ ասեմ, մոդեռն երկիր ունենալու մարտահրավերն է։ Իսկապես Հայաստանի կոնգրեսի դրությունը ցուցակազմերից ավելի բարդ է եղել համեմատ իմ գործընկերների ու
կուսակցությունների հետ հաշվի առնելով, որ ինչպես նշվեց, 18 կուսակցություններ եւ հասարակական կազմակերպությունները ներգրավված Հայաստան կոնգրեսում։ Միևնույն ժամանակ ես կարող եմ ասել, որ մենք բախվում ենք այնպես կարելի ասել մարտահրավերից, որովհետեւ որևէ մեկը դուրս չի եկել այդ ընթացքում, Հայաստան կոնգրեսը շարունակում է համախմբված լինել եւ մենք մեր նպատակները, որոնք հրճակել ենք, շարունակում ենք հավաքելով մեր ուժերը, շարժվել դեպի նպատակների իրականացում։